Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Երկիրը ներսից հանդելու ծրագրի մասին, որովհետև սա ոչ ոք չի թաքցնում, իրենք էլ չեն թաքցնում, որովհետև տեսնում ենք Ալիևը այնտեղից ինչ իրահանգներ տալիս է, դեռ չտված արդեն այստեղ իրագործում են, այսինքն բոնուսներն էլ հետ պետք չի, որ իրենց ասեն, իրենք գիտեն իրենց ամերիկը։ Եվ առաջին հերթին կրթության մեջ կջարդելը, մարդկանց հոգեբանությունը և կրթական համակարգը փոխելով, ենք դարձնում են ուղղակի հեշտ կառավարող և ազգային արժանապատվություն ինքնություն չունեցող։ Տարբեր պետության հենասյուներն են հանդիսանում ավանդաբար բանակը, զինված ուժերը, որը ապահովում է պետության անվտանգությունը, կրթությունը, որը որ ապահովում է հասարակության դաստիարակությունը, ընդհանուր զարգացվածությունը, առողջապահությունը եւ այլն։ Եվ հիմա այս մարտիկ, քանի որ հետեւողական նպատակ են դրել քանդելու, վերացնելու մեր պետությունը, նպատակային իրականացնում են քաղաքականություն։ Ժաննա Անդրեասյանը իր գաղափարներով, իր մտածողությամբ կարա հավակնի Ադրբեջանում կրթության նախարարի պաշտոնին, եթե իհարկե այնտեղ նշանակեն իրան այդ պաշտոնին, բայց Հայաստանում ինքը Հայաստանի հայ ժողովրդին ծառայելու մոտեցումները իրա լրիվ հակադիր են մեր պետության, մեր ժողովրդի շահին։ Նայեք ինչ շատ տեղ ունենում կրթության ոլորտում։ Հանեցին դպրոցական ծրագրերից հայոց պատմությունը, հայ եկեղեցու պատմությունը որպես դասընթաց։ Հայոց լեզվի նշանակությունը թույլատրեցին ամբողջ կրթական համակարգում բուհական ընդունելության քննություններից հանելով հայոց լեզուն որպես առարկա։ Դպրոցներում ավագ դպրոցներում մցրեցին թուրքերենը և ադրբեջաներենը որպես օտար լեզու դասավանդելու ուսումնական ծրագիր, այսինքն մեր եկեղեցու պատմությունը դպրոցական ծրագրից դուրս է բերվում, թուրքերենը ու ադրբեջաներենն է դասավանդվում։ Եթե նայես օտար լեզվի իմաստով, աշխարհում ամենատարածված լեզուներն են հանդիսանում անգլերենը, ռուսերենը, Հայաստանը վերջերս դարել է ֆրանկոֆոնի միջազգային կազմակերպության անդամ, ենթադրվում է, որ մեր դպրոցներում որպես օտար լեզու ֆրանսերենը պիտի դասավանդվի ամենապոպուլյար լեզուներից մեկն աշան։ Նիկոլերենը էտի բանն է, էլի էտ ֆրանսերենի ու անգլերենի իջևանյան բարբառն է, որը ինքը շատ լավ տիրապետում է, որում էքսկլյուզիվ, իրանից բացի ոչ մեկ չի հասկանում, ասինքն որ անգլերենը որ from times of the grand great in our region verbos tour ինչ մեջ է մի ախնամ տես համարձակություններ ունեցել լիթ մակուցի սովորած անգլերեն խոսք։ Հիմա սա հետը տես դպրոցներում այդ парքի անկյունների հերացումը, հայոց պատմության դասագրքերի խեղաթյուրումը, այսինքն սրանք հետևողականով նպատակային քայլեր են, որոնք նպատակ ունեն քանդելու մեր կրթական համակարգը։ Նույնը վերաբերում է բարձրագույն ինստիտուցիան ոլորտում, չէ՞, արդեն հայտարարել են այդ ակադեմիական քաղաք կոչվող այդ անհասկանալի ծրագրի նախաձեռնության տակ հակում են դպրոցները, բուհերը։ Հիմա ասա Հայաստանում մնալու ընդամենը 8-ը է, նշանակում է, որ ոչ մի ռեգիոնալ բու չի լինելու։ Քիչ առաջ նոր կարդացի Գյումրիի այդ ագրարային համասարանի այդ քոլերի փակելու մասին որոշումը, այս ակնհանցած տարի փորձեցին, ուղղակի ուսանողական դիմադրությունը թույլ չտվեց իրագործել, միանգամից 3 տասնյակ բուհեր փակելու ծրագիրը, խոսքը Բիրուսովի համասարանի մանկավարժականի և ֆիզկուլտ ինստիտուտին էր, որ իրենք ասում են նոր բուհ է ստեղծում, ժամանակ է Դումանյանն էր նախարար, ոչ անունը գիտի, ոչ բուհը, դա առաջին հերթին ոչ թե անունը պիտի հստակ կնել, ռազմավարությունը պիտի պարզել, ուսումնական ծրագրերը, կրթական դիսցիպլինները եւ սրանք նպատակ ինչ որ բան փակնա, փակեցին օրինակ տնտեսագիտական համասարանի Եղեգնաձորի մասնաճյուղը, որը ես իմ ճանաչման շրջանում ինձ չէ համարում փակել, եթե օրինակ նախարար պատգամավոր կամ այդ պաշտոնյա դարձել համար այդ բարձրագույն կրթություն պետք չէ, ասենք դրույթով ավարտած վարչապետի ընդհանրապես կրթություն պետք չի, բայց ասենք չգիտեմ Բրյուսով ավարտած գնալ պատգամավոր աշխատի որին չան, իրենք կարիք չկա, չի լավ չի փակեն, ավելի ծածկերից ազատվեն, չէ դեպքում պիտի սաղեն վարչապետը, մեր երկում օրինակ վարչապետ բարձրագույն կրթություն չունի եւ դրանով պայմանավորված ինքը նաեւ բարթույթներ ունի, կոմպլեքսներ ունի, բոլոր են մարդկանց նկատմամբ ովքեր բարձրագույն կրթություն ունեն, ովքեր մասնագիտական մոտեցում են, այդ բանը փակել են, բան մտածում են կոչումները վաստակ, բոլոր այդ վաստակավոր մարդկանց այդ կոչումներից զրկելու գործընթացը, անվաստակները վաստակավորներին զրկում են իրենց կոչումներ ունենալու հնարավորությունից։ Սա նորս եմ ասում, սա մտածված քաղաքական, պետք չի մտածել ասել, որ սրանով իրենք պատահաբար են անում կամ խելքները չի հասնում, կարող է իրենց խելքները չի հասնում, բայց ովքեր որ ուղղորդում են իրենց գործունեությունը,
սա շատ հետակա եւ ճշնամացնելուն միտված, այսինքն ճշնամուն ծառայեցնելու միտված քաղաքականություն արու եւ հատկապես դպրոցում։ Եւ ուստի իհարկե միայն Ժան Անդրեյանի հրաժարականը կարծում եմ քիչ է։ Կառավարության, հա, ինքը թերապիան էլ գնաց, ցավացում եմ։ Ժան Անդրեյանին դրեցին չերեն փոխ նախարարին, դրանից չի համակվել։ Չէ, չէ, ես ասեմ, իհարկե երբ որ կառավար վարչապետը հրաժարականն է տալի, ամբողջ կառավարությունն է հրաժարականն տալու։ Հետևաբար պետք չի ակնկալել, որ նրանցից ընդամենը մեկը պիտի հրաժարական տա, պետք է գնալ վարչապետի հրաժարականի պահանջով, որի արդյունքում ամբողջ այս ադրբեջանա-թուրքական ռեժիմը կտապալու այդ ժամանակ։ Ադրբեջանը Քերոփյանի կոնկրետ ինչի՞ եք ցավացում, անձամբ չէ՞ ենք ցավացում։ Ամեն ինչի համար։ Ես մեզ որ մենք զրկվել ենք սենց իրացարայությունները ստանալու հնարավորությունից։ Այսօր ինքը ասաց, որ ինքը մեզ այդ կարգավիճակում չի կարա ծառայել։ Նավահանգիստը նկատի ունենք, տնտեսական զարգացումը նկատի ունենք, հազար բան կա, ծանր արելու։ Տնտեսական աճերի մասին ո՞վ է մեզ իրազեկելու։ Ծանր արելու։ Ես չգիտեմ ասեմ, կակում առաջանալու, որ ինքը կարող է կոռուպցիայի կապ ունենալ այդ բանջի հետ կապ ունի։ Բայց ամբողջ խնդիրը գիտեք որն է, որ Պաստորեն նախարարը ներգրավածա, փոխնախարարը ձերբակը խափանման միջոցը գիրավ, բայց պարզվում է որ վարչապետը դրա հետ կապ չունի։ Ինչո՞ւ կարա տես բաներն են, չէ՞։ Հա, իրան գալիս զեկուցում են, հետո տեղեր հա, բայց ինքը սկզբանը կորոպցիա կապ չունեն։ Չէ, հա, ճիշտ ինքը բանով զբաղվում է, զուգահեռներով դպրոցի կա, օրինակ դու գիտեք դա մարզադահլիճի կողքը մարզի սենյակում քանի հատ կախիչ պիտի լինի։ Ինքը գիտի։ Նորմատիվերով միասին 10 հատ։ Բայց 18 հատ։ Ինքը դրանցով զբաղվում։ Համար ինքը իր ենթակայությամբ ենթադրենք նախարարը բանը սխեմաների մեջ ներգրաված է, ընդ որում ոչ միայն այդ նախարարը, այլ նաև այստեղ կա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը, չէ՞։ Նաև չէ ակնհայտ այդ կոռուպցիոն պատմություն եղավ նրա պաշտոնազրկության։ Նախարարը պաշտոնից ազատեցին, բացատրություն դու այն բոյովը որ կա, անուն չեմ հիշում։ Դրանն է ու հեսա բան կանեն, Քերոփյանը կնշանակեն երևի հանրապետության նախագահի խորհրդական։ Սրանք ում կոռուպցիոն սկանդալը գործիքանում են, տանում են հանրապետության նախագահի խորհրդական։ Նկա այս խորհրդական ինստիտուտը, ով մարզպետներին եթե պաշտոնից ազատում են, տանում են պաշտոնության նախարարի խորհրդական։ Որ ձեզ տանը։ Բանն ես նախարար չեմ եղել, սրանք դու կոռուպցիայի մեջ չեմ։ Եթե առաջին հերթին պիտի նախարարը լինես, հետո կոռուպցիայի մեջ ես, հետո եթե ասես նախագահային խորհուրդներ դաս այդ թեմայով։ Հիմա բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարը, նախարարության բյուջեով հատկացված գումարների կեսը չէին ծախսած, ինքը կատարողականը ազգային ժողովն քննարկեցին 50%, ինչն է որ ծախսել էին, պարզվեց կոռուպցիա մեխանիզմները, լուծարված ընկերությունները ֆինանսավոր է, ընկերությունները աննպատակ միջոցներ։ Հիմա այդ սկանդալի մեջ հայտնված մարդուն փոխանակ պատասխանատվության ենթարկեն, ընդամենը պաշտոնից ազատում են, տանում են, նշանակում են հանրապետության նախագահի խորհրդական։ Նախագահն է լախոր, ասես նախագահը։ Ես երազեցի, որ եկա դեպի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։